знає коли. Який він стресі так пагу. Ostikanes. Мере пагапанна Ostikana. Дарек тобі та. Ostikana мій ор Ostikan чели ірак буде. Олор котане я паратулане де мера матаре. Асо ташинака. Електро завод. Лапави. Олор фабрикане де. Олорис хаш тегякен. Էնիս որ կատարեցին հողակտոները ոտաչապով բաժանեցին անաստապակա ֆերմաները բոլորը գլխացեցին ակամ ֆերմաների շենքերը դրանց մատերիալները ամեն ինչ արեցին քատված երկիրը շենանում է ակցիային կազմակերպել պրոսպեկտի վրա վայ Ալեքսանդր Սավելը շուկան տեսին չարել գնացի Ալեքսանդր Սավելի պատրաստած շուկան տեսա հիացած դուրս եկա Լենինգրադից հույեր կային զրուցեցի իրանց հետ ասում է օր ասում է հրաշ տեսա իսկան գեղեցիկ է իսկան լավն է քանի բարերաներ ունենք ի՞նչ քիչ աշխատանք կատարում քաղաքապետը տանոն Մարկարյանը քիչ աշխատանք կատարում Տատիկ դու Երջանիկ եք դու Երջանիկ եք տատիկ այո ես Երջանիկ եմ Ես երջանիկ եմ որ հայ եմ։ Ես երջանիկ եմ որ մարդասպան չեմ։ Ես երջանիկ եմ որ սուտ խոսել չգիտեմ։ Շնանալ չգիտեմ։ Քայլում եմ ճիշտ իմ ճանապարհով։ Եվ նախագահ ունեմ աշխարհը ունի։ Ես իրա ցավը տանեմ։ Կմահանամ անունը շուրթերից։ Դաշտում նստած ցամաք հաց եմ ուտում, լրագրողը եկելա։ Բան նկարեի սեղանը, ինչ էի ուտում։ Ցամաքածը չէր։ Էրիկա այդ օպերատորները, այդ լրագրողները, մենք լրագրողել ունենք, բժիշկել ունենք, դասախոսել ունենք, ամեն ինչից հետ տեղյակ եմ։ A+B քառակուսին լավ եմ սովորել։ Շատ սիրուն աղջիկ ես գնա։ Այս մազերիս նայի, իմացի որ ամեն ինչից տեղյակ եմ ես։ Գուրգինյանին մսրեցին, սպասիմնի մեշոկը տարան Սևանալիճը քցեցին։ Հեռացեք Հեռացեք երկիրը հագիս թողեք։ Թողեք թող աշխատեն։ Այս որ ստից հավաքվել են, 100 տեղ խապել են տուն են ստացել։ 100 տեղ են խապել են գումարներ են դուրս գալու։ Չեմ բավարարում։ Սենցի չի։ Սեն Սարգսյանի ժամանակ չի քանդվել։ Սեն Սարգսյանը Ղարաբաղի դիրքերում կրվում էր, եւ տեղյակ չէր, այստեղ ինչ էր կատարվում։ Տերյան փողոցի վրա ում էին մինիստր տվել։ Եվանայի Բաշանի ընտանիքը ու այդ ընտանիքի հետ մինիստրի ընտանիքի հետ ոնց էին հաղորդակցում։ Իսկ Անայի Բաշանը, որ վրեժա ուզում լուսի, թող գնա այդ ձոր։ Այդ ձոր։ Ես տեղյակ եմ ամեն ինչից։